Մեկ ժամ առաջ Մոսկվայում սկսվել է Միրզոյան Լավրով հանդիպումը։ Բացմասում Արարատ Միրզոյանը անդրադարձել է Ադրբեջանի ագրեսիվ ռետորաբանությանը, նշելով, որ Բաքուն նաև ռազմական սադրանքներ է անում ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի գլխավոր դիվանագետը կրկնել է, որ Լաչինի Միջանսկի փակումը Ղարաբաղում էթնիկ զտում իրականացնելու նպատակ ունի։ Այս իրավիճակում հրամայական է դառնում երկկողմ հայտարարությունների իրականացումը, նշել է Միրզոյանը։ Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ երկկողմ հայտարարությունների կատարումը իրենց համոզմամբ ակում է մնալ տարածաշրջանում կայունության և անվտանգության հաստատման բանալին։ Հանդիպումից հետո Միրզոյան ու Լավրովը ասուլիս կտան։ Сожалению, ситуация еще более нагнетается агрессивной риторикой Азербайджана на высшем уровне. Իրավիճակը ավելի է սրվում Ադրբեջանի ամենաբարձր մակարդակով ագրեսիվ ռետորաբանությունից ու շարունակվող ռազմական սադրանքներից, ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, այլև Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի փակումը, երկկողմ հայտարարությունների խախտումը, նաև էներգառեսուրսների մատակարարման խափանումները պաշտոնական Բաքվի շարժառիթների առումով հարցեր չեն թողնում։ Դա Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտման իրականացում է։ Ունաս нет сомнений, что трёхсторонние заявления. Մենք կասկածներ չունենք, որ երկկողմ հայտարարությունները կայունության ու անվտանգության ապահովման բանալին են։ Պատրաստ ենք համագործակցել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի, հաղորդակցության ուղիների ապաշրջափակման ու խաղաղության պայմանագրի չափորոշիչների հարցում։